Էս էիք ուզում, դե ստացեք, գնացինցին։ Ժողովրդի հաղթանակը։ Վիրտուալ ճեպազրույց ժողովրդի ընտրյալ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ալիս, ես սպասում եւ հավատում էի ձեր այս հաղթանակին, մեր հաղթանակին։ Փաշինյան, շատ ճիշտ ձևակերպեցիք, մեր հաղթանակին։ Շնորհակալ մնամ ժողովրդավար Հայաստանի օգտին ձայն տված մեր ժողովրդին, նրա առողջ դատողությանը, նրա ճիշտ դիրքորոշմանը եւ անշուշտ նրա հիշողությանը։ Խոնարհումս մեր հաղթանակած ժողովրդին։ Ալիս, ես սպասում էի, որ հիշողություն բառը շեշտելու եք։ Ժողովրդի առողջ մտածող զանգվածը լավ է հիշում Ռոբիկ Քոչարյանի եւ Սերժիկ Սարգսյանի տխրահռչակ կառավարման տարիներին կատարված ոճրագործությունները, թալանը, երկիրը մաս-մաս վաճառելու փաստերը եւ քվեարկության գնաց հենց այդ հիշողությամբ ու մեր սուրբ երկրում 2018-ի հեղափոխությամբ վերագտած արդարադատությունը պաշտպանելու վճռականությամբ։ Փաշինյան, արդար, թափանցիկ ընտրությունների դեմ կեղծարարության, կաշառքով ու շանտաժներով ձայներ գողանալու նրանց մեխանիզմները ինչ-որ չափով անզոր գտնվեցին։ Ալիս, ձեր ասած ինչ-որ չափով խոսքերի տակ հասկանում եմ նրանց կողմից բացահայտ բաժանված կաշառքը, գումարի, թանկարժեք իրերի, բնամթերքի տեսքով։ Փաշինյան, հուսով եմ, նման տհաճ երևույթները ժամանակի ընթացքում կվերանան։ Ալիս, ժողովուրդը պարտության մատնեց Ղարաբաղյան մաֆիոզ կլանին, պարտության մատնեց 5-րդ Շարասյան մեջ մտած մեր երկրի այն ներքին տականքներին, որոնց դավադիր ծրագիրն էր ներսից քանդել երկիրը, վերականգնել ռոբո-սերժական ռեժիմը, որից ժամանակին օգտվել էին, պարտվեցին մեդիա դաշտը կաշառքով լցված ծախու անմակարդակ լրագրողները, որոնք սրբագործում էին ոճրագործներին եւ փորձում ստվերել հեղափոխության հաղթանակը, պարտվեցին դատական համակարգ լցված նախկին իշխանությունների դերածոները, որոնք օգտվում էին իրենց հանդեպ ձեր իշխանության լոյալ վերաբերմունքից, որ մեկը թվեմ։ Փաշինյան, դուք շատ իրավացի եք եւ ձեր այդ ասացները ես ընդունում եմ որպես Հայաստանի ապագայով մտահոգ մարդու խոսքեր։ Մենք հույս ունեինք, թե դրանք մեր երկրում ապրող եւ երկրի հոգսերով մտահոգ են եւ դարձի կգան, չեկան։ Ես քարոզարշավի օրերին մեր ժողովրդին խոստացա, որ մեր վերաբերմունքը արդեն փոխվում է, արդեն կոշտ են լինելու հարվածները։ Ժողովուրդը հավատաց ինձ եւ հիմա մեզ տվեց այս հաղթանակը եւ մեզանից մեծ սպասելիքներ ունի։ Մենք արդեն ժողովրդի տված պողպատե մանդատը ունենք, որով օրենքի ողջ խստությամբ երկիրը մաքրելու ենք նախկին թալանչիներից, մարդասպաններից, երկրի անվտանգությանը հարված հասցնող ներքին թշնամիներից։ Ալիս, թալանը չափազանց մեծ է եղել, թալանվել են երկրի ազգային հարստությունը, հանքերը։ Ժամանակն է, որ ազգայնացվեն դրանք։ Ժողովրդից արդեն ստացել ենք այդ մանդատը եւ առաջինը կարծում եմ հենց Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատը ազգայնացնելուց պտի սկսենք, որը վաճառվեց ծիծաղելի գներով, եւ այդ ազգադավ գործարքի մեջ դուք, պարոն Փաշինյան, ինձանից լավ գիտեք, թե ովքեր արեցին այդ դավաճան քայլը եւ ովքեր են փայատերերը։ Երկրի ազգային հարստությունը թալանելու տիպիկ օրինակը սա։ Երբ 2004-ին Քոչարյան Ռոբիկի մախինացիայով ընդամենը 132 միլիոն դոլարով մասնավորեցվեց հանքավայրը շահագործող ձեռնարկությունը։ Միայն մեկ տարում այդ հսկա կոմբինատը 190 միլիոն դոլարի արտադրանք է իրացնում։ Պատկերացնենք, թե տարիներ շարունակ ինչ ահռելի գումար են ստացել ու ստանում դրա անօրինական փայատերերը։ Եվ միայն այս օրինակը բերեցի, պարոն Փաշինյան, նախկինների կատարած թալանի ու ավերածությունների հարյուրավոր օրինակներ հուսով եմ ձեզ հայտնի են։ Փաշինյան, կրկնեմ նախընտրական օրերի իմ ասածը, մեկ առ մեկ բացահայտվելու են մեր երկրի եւ մեր ժողովրդի հանդեպ իրագործված հանցագործությունները, վերադարձվելու է թալանածը։ Ժողովուրդը սպասում է դրան, որպես պատասխան իր տված քվեի։ Հիմա ժամանակն է նոր էջից սկսելու պողպատյա քաղաքականությունը։ Այո, պողպատյա, որովհետև մեր երկրի ներքին տականքները չհասկացան, չըմբռնեցին Թավշյա հեղափոխության սկզբունքները, եւ հենց այդ չհասկացողներին պետք է դաս տալ օրենքի ուժով։ Այո, նրանք չհասկացան կամ չուզեցին հասկանալ, թե ինչ թալանված երկիր էինք մենք ժառանգել ու ինչ գերմարդկային ճիգերով փորձում ենք շտկել այդ վիճակը։ Ալիս,
Գերմարտկային ճիգեր ասացիք, պտի վկայեմ, թե այս ընտրության արդյունքը տեսնելով ինչ արձագանքներ եմ ստացել արտասահմանցի մեր բարեկամներից։ Երբ օտար երկրում ապրողն է նկատում ու հիանում ձեր ներդրած էներգիայի, համբերության, ձեր ցուցաբերած քաջության համար, երբ իր ուրախությունն է հայտնում, թե ձեր ղեկավարած թիմը ինչ հավատարմությամբ է աշխատում, ուրախանում եմ ու ավելի եմ ատում մեր երկրում բուն դրած ներքին թշնամիներին, Գարեգին Նժդեհի բնութագրած ներքին տականքներին։ Ես հիանում եմ, որ ձեր թիմում կան հավատարիմ մարդիկ, երիտասարդի ավյունով, նոր ու խելացի մտածելակերպով։ Եղան անշուշտ 1-2 կամազուրկներ, որոնք շլացած իրենց առաջարկվող կաշառքից ու իրենց հեռանալով ընդամենը բացահայտեցին իրենց էությունը, բնավ չխաթարելով ձեր թիմի բնականon եւ կայուն գործունեությանը։ Աստված նրանց հետ։ Ես ուրախ եմ մեր իշխանության հանդեպ ժողովրդի հավատի ու վստահության համար, իսկ մեզ մնում է արդարացնել ժողովրդի այդ վստահությունը։ Ալիս, հաջողություն ձեզ, պարոն Փաշինյան, հաջողություն մեզ բոլորիս։ Ալիս Սողոմոնյան։ Հայաստան դաշինքը, որը 21%-ով երկրորդ տեղն է զբաղեցրել Հայաստանի խորհրդարանի ընտրությանը, հայտարարել է, որ չի ճանաչում ընտրության արդյունքը, քանի որ այն համոզիչ չէ։ Մի կողմ թողնենք այն, որ ըստ էության անեկդոտային է հնչում, երբ 2003 եւ 2008 թվականի նախագահի ընտրություն կազմակերպած Ռոբերտ Քոչարյանը դժգոհում է կամ դատապարտում ընտրակեղծարարությունը։ Նա իհարկե ունի դրա իրավունքը, բայց այդ իրավունքի իրացմանը լուրջ բնույթ հաղորդելու համար նախ պետք է սկսել հենց 2003-ից, անցնել 2008-ով, նվազագույնը, հետո միայն հասնել մեր օրեր։ Միևնույն ժամանակ շատ պարզ ու հասկանալի է Ռոբերտ Քոչարյանի գլխավորած քաղաքական ուժի հայտարարությունների քաղաքական մոտիվը։ Որքան էլ նրանք զբաղեցրել են երկրորդ տեղը, այդուհանդերձ դրա համար գործադրել են այնպիսի ջանքեր, կիրառել այնքան ռեսուրս, սահմանել այնպիսի, այսպես ասած, քաղաքական նշաձողեր, որ ընտրության արդյունքը եւ չկրելու հանգամանքը ընդունելը իսկապես բավականին ծանր է եւ բարդ։ Մյուս կողմից, սակայն առաջանում է հարց, թե ինչ է անելու երկրորդ նախագահը իր դաշինքով, եթե չի ընդունում արդյունքը ու չի գնում խորհրդարան աշխատելու։ Իհարկե կարող է անել այն, ինչ անելու են նաև խորհրդարան չմտած մյուս ամենատարբեր ուժերը, շարունակել աշխատանքը հանրության հետ, որպեսզի ընդլայնվի հանրային շրջանակում ընդունելությունը, ընդլայնվի համակիրների շրջանակը եւ այդպիսով բարձրանա քաղաքական հաջողության ընդհուպ իշխանության գալու հնարավորությունը։ Դա մի ճանապարհ է, թեև այդ դեպքում հարց է առաջանալու, թե ինչու այդ ճանապարհին հրաժարվել հավելյալ եւ կարեւոր լծակից ու արտակից խորհրդարանում ներկայացվածությունից։ Մյուս տարբերակը իրավիճակի լարման ճանապարհն է, որը արդեն ճանապարհ է Հայաստանի դեմ։ Եթե Ռոբերտ Քոչարյանը մերժում է ընտրության արդյունքը եւ գնում փողոցային վիճարկման, ապա դա հարված է Հայաստանին, որովհետեւ ապակայուն եւ լարվող միջավայրը բացում է Հայաստանի դեմ արտաքին ճնշումների միջավայր եւ հնարավորություն, իսկ այդ դեպքում Ռոբերտ Քոչարյանը երրորդ ուժի դաշտից բացահայտորեն տեղափոխվելու է 5-րդ Շարասյան դաշտ, հաշվի առնելով եւ այն, որ ընտրության արդյունքը միանգամայն համապատասխանում է հասարակական տրամադրություններին եւ լեգիտիմ է։ Ի տարբերություն օրինակ նախկինում ընդհուպ ուժով եւ փողով կեղծվող ընտրությունների։ Միթե Ռոբերտ Քոչարյանը կարող է թե Հայաստանի եւ թե նույնիսկ իր համար պատկերացնել որևէ հեռանկար երկրորդ ուժի խորհրդարանական դիրքից 5-րդ Շարասյան հակապետական դիրք տեղափոխվելու պարագայում։ Ըստ այդմ, թե իր թե նաև պետության համար առավել ռացիոնալը ու շահեկանը կարող են լինել խորհրդարանի ընտրության արդյունք ճանաչելը եւ քաղաքական պայքարը քաղաքական հարթությունում իրականացնելը։ Իհարկե այստեղ արդեն այլ հարց է, թե արդյոք Քոչարյանի համար ոչ համոզիչ է այն, որ չհաղթահարելով 7%-ը խորհրդարան պետք է անցնի նաև Սերժ Սարգսյանի առաջնորդած ուժը ԲՀԿ-ի փոխարեն։ Իսկ դա այն դեպքում, երբ այստեղ կարող է առաջանալ առնվազն քննարկելու հարց։ Բանն այն է, որ հերթականությամբ Սարգսյանը երրորդն է, ԲՀԿ-ն չորրորդը, բայց ԲՀԿ-ն շատ ավելի մոտ է անցողիկ անհրաժեշտ շեմին, քան պատիվ ունեմ դաշինքը։ Հերթականություն թե անցողիկ շեմին ավելի մոտիկ լինելու հանգամանք, որն է այստեղ վճռորոշը երրորդ անցնող ուժին որոշելու հարցում։
Այստեղ պատկերը կարող է դառնալ քննարկումների կամ վիճարկումների առարկա։